Pagum nerd ke pokemara. Čekám, čo mara? To hážem čo sa tvormi nara. Kanerek, šech veci. Čak idem Dukvons, bať ez ahavor nervajnanum em 2017 թվականի smartphone-ների շուկայից. Դեմ որ ամեն մեկը ինչ-որ նոր հեռախոս արտադրում, անընդհատ նոր մոդելներ, նոր ֆունկցիաներ, Samsung Galaxy S8 Plus, iPhone SE ինչ մինուս, մեկի տեսախցիկն է ավելի լավը, մեկի RAM-ն է ավելի քիչ, մեկը ընդեղ ընդհանրապես պայթում է, հա հետո անընդհատ ինչ-որ նորություններ են մտնում։ Ու եկեք ընդունենք, որ անցել է ուղղակի այն դարը, երբ որ մարդիկ իրար զարմացնում էին հեռախոսներով։ Դե հաստատ կհիշեք դուք էլ երիտասարդ ժամանակ, այն որ ապրի մեգապիքսելները ավելի շատ է, իմինի էկրանը ավելի լավն է, ոնց, իմը սաղուր զարյատկա է պահում, մրցավ է, սյո, չկա էլ։ Հիմա կան ուղղակի շատ մոդելներ, ու պատկերացնում եք ձեր ուղեղի ինչքան անիմաստ ինֆորմացիայով է լցվում, որ դուք անընդհատ այդ մոդելները հիշում եք։ Հիմա փոխվել է ամեն ինչ, շուկան թարմացնելու ժամանակն է եկել ու հեռախոս արտադրողները մի հատ հետաքրքիր գաղափար են մտածել։ Երևի տենց հավաքվել են, քննարկել են ու որոշել են, որ տղեք, եկեք աքսեսուարներ արտադրենք, նոր բան մտցնենք մարդկանց կյանքի մեջ։ Ու հիմա որ փողոցով քայլում ես, տենց մի հատ ինչ-որ երիտասարդ ժամացույցով հեռախոսի զանգի է պատասխանում, այս հենց անցնում է, հետո որ ժամ ես հարցնում, գրպանից հեռախոսը հանում է, հեռախոսից է ժամը նայում ասում, հետո… Բարև բոլորին, ձեզ հետ Գրկին Lifetech-ն է։ Ու այսօր մենք խոսանք մի շատ հետաքրքիր smartwatch-ից, որը շուկայում գրանցեց շատ բարձր արդյունքներ։ Երևի կհիշեք տարիներ առաջ, որ Samsung-ը արտադրեց Gear S1-ն ու Gear S2-ը, դրանք այդքան էլ հաջող չէին ու շատերին դուր չեկան։ Բայց այսօր մենք խոսանք իրանց նոր ֆլագմանային ժամացույցից՝ Samsung Gear S3։ Внимание, чёрный ящик. Մի քանի ամիս առաջ մենք խոսացինք Apple Watch-ից ու մեղմացած հասկացանք, որ չարժեր, հաստատ չարժեր, այդքան գումար վճարել են բանի համար, որը մի քանի ամիս հետո արդեն պետք է տաներ ու շպրտեր սանիտեկի այն մեծ աղբամանների մեջ։ Չէ, ես գիտեմ, հաստատ հեսա գալու են մարդիկ, ասեն, դե գիտեք, չէ, ես Apple Watch օգտագործում եմ, շատ գոհ եմ, ես սպորտով զբաղվելուց իրան օգտագործում եմ։ Հա, եղավ, հեսա, այսա, սպասենք, ինձ թվում է նորը գոնե մի քիչ լավը կլինի, այդ քառակուսի գոնե, չէ, մի քիչ կլոր կլինի, սիրուն կլինի, ինչևէ, Apple Watch-ը հաստատ չարժեր այդքան։ Բայց ասեմ, որ Samsung-ի ինժեներների մոտ հաջողվեց ու ուղղակի անվանել աղ այս ժամացույցը, իմ լեզուն չի պտտվի, որովհետև ինքը իրոք շատ լավն է ու շատ հաջող, ասենք նրանից, որ տեսքը, ինքը կլոր է ու արդեն աչքի համար հաճելի։ Gear S3-ը ըստ Lifetech-ի շատ ստացված smartwatch-ը։ Ու գիտեմ, որ հիմա շատ մարդիկ նայում են այս վիդեոն թվերի համար, հատուկ ձեր համար, մենք հիմա կներկայացնենք այս ժամացույցի թվերը ու հետո կանադառնանք արդեն բուն կարծիքին։ Ասեմ, որ մեր ակնարկի համար մենք վերցրել ենք Gear S3-ի կլասիկ տարբերակը, կարող եք տեսնել ինչ տեսք ունի դա։ Իսկ հիմա արդեն անցնեմ բուն թվերին, սկսեմ էկրանից։ Էկրանը 1.3 դյույմ է 360x360-ի վրա, համապատասխանաբար 277 PPI-ով, ինչը բավականին տպավորիչ թվեր են։ Իսկ արդեն ժամացույցի սիրտը կազմում է Exynos 7270 պրոցեսորը, որը աշխատում է 1000 MHz աշխատանքային հաճախականությամբ։ Օպերատիվ հիշողությունը 768 MB է, իսկ ներքին հիշողությունը 4 GB։ Այսինքն, եթե մենք ուսումնասիրենք թվերը, կհասկանանք, որ ժամացույցը պետք է որ ոչ մի խնդիր չունենա տարբեր ծրագրերի հետ աշխատելու համար։ Օրինակ, արտաքին տեսքը։ Ժամացույցը կլոր է, ու երբ որ մարդիկ նկատում են, հասկանում են, որ ձեռքի ժամացույցը կապած, ոչ թե ինչ-որ ուղղանկյուն կամ քառակուսի տարօրինակ բան։ Երկրորդ ժամացույցի արտաքին մասը պատրաստված է չժանգոտող պողպատից, ինչը շատ լավ է, իսկ երրորդ գոտին բնական կաշվից է, բնական կաշվից։ Այսինքն, մենք տուփից արդեն ստանում ենք կաշի, ոչ թե ռեզին ոմանսպես, որ հետո պետք է ավել փոխտանք, որ մի հատ էլ տաշի կամ չգիտեմ երկաթից գոտի ունենանք։ Հա, ու մի կարևոր բան էլ, ժամացույցը աշխատում է թե Android, թե iOS համակարգերի հետ։ Apple, ուշադրություն, ինքը երկու համակարգերի հետ էլ աշխատում է, ոչ թե Apple Watch-ի պես։ Հասկացաք ինչի նկատի ունեմ։ Հիմա, եթե դուք պլանավորում եք գնել smartwatch ու պատանվում եք շուկայում երկու լավագույնների միջև, այսինքն Gear S3-ի ու Apple Watch-ի, հիմա ես կասեմ մի քանի պատճառ, թե ինչի միանշանակ Gear S3-ը։ Առաջին, Gear S3-ը նման է ժամացույցի, երբ որ կապում ես ձեռքիդ, իրոք ժամացույցի տպավորություն է թողում։ Երկրորդ, օրինակ Apple Watch-ում շատ սահմանափակ է ցիֆերբլատների ընտրությունը, իսկ Gear S3-ում կարող եք անգամ ինտերնետից բեռնել։
ու ընդհանրապես շամացուցի դիզայնը ավելի հաճելի է օգտագործման համար։ Ու երրորդ, բնականաբար գինը։ Գինը S3-ը արժի մոտ 180 000 դրամ ու անհամեմատ ավելի մաչելի է, քան Apple Watch-ը։ Մենք ուսումնասիրեցինք Samsung Gear S3-ը ու բավականին տպավորվել ենք։ Ու եթե դու պլանավորում ես ձեռք բերել smartwatch, LifeTech-ը հավանություն է տալիս այս մոդելին։ Դե ի՞նչ, բաժանորդագրվեք մեր ալիքին, հետևեք մեր սոցիալ էջերին ու անպայման սպասեք մեր հաջորդ հաղորդմանը, որովհետև հետաքրքիր հյուր ենք ունենալու։ Իդեպ մեկտաբանություններում գրեք, թե ձեր կարծիքով ով կլինի մեր հետաքրքիր հյուրը։ Ձեզ հետ LifeTech-ն եւ Գուրգենը կհանդիպենք։